ես թույլ տվեք մի քիչ շեղվեմ, մի հատ ուրիշ հարց տամ, էլի արթոք։ Բանտոյս ան մենակ բարձր շեղվեք, էլի։ Բարձր շեղվեմ։ Պարոն Գասպարյան, մի հատ հարց եմ ուզում տամ, ես պետ պատվերի նոր քարքի։ Ուզում եմ հարցնեմ պետ պատվերի նոր կարգի վերաբերյալ, որը ընդունվեց անցյալ տարվա վերջում, օֆերտայի այսպես կոչված փորձարարական ծրագրի։ Մենք սպասում էինք նախարարի հրամանին և այդ հրամանը լինելուց հետո տեսնում ենք, որ այնուամենայնիվ ակցեպտները ընդունվում են օֆերտայի դեպքում, միայն եթե պետ պատվերի հայտի հաստատում կա նախարարության կողմից, այսինքն ստացվում է, որ այնուամենայնիվ շատ բան չի փոխվի և քաղաքացիները չեն կարողանալու օգտվել իրանց ուզած բժշկական հիմնարկում, իրանց ուզած ծառայությունից, եթե պետական պատվերի հայտը չի բավարարվի։ Ուզում եմ մի հատ պարզաբանել, թե արդյոք ճիշտ ենք հասկանում։ Եթե ճիշտ չենք հասկանում, ապա հրամանի մեջ ինչու է այդպես գրված, որովհետև մենք կարծես թե այլ բանի մասն ենք խոսում, վարչապետը այսինքն այլ բանի մասն էր խոսում, որ պետք է դա ազատականացնել և կարծես թե նախարարի կողմից հաստատում կար, ամեն դեպքում կառավարության նիստին դրա մասին էր խոսում։ Խնդրում եմ պարզաբանեք։ Պարոն Թորոսյան, տեսեք, օֆերտայի, այո, սահմանափակում չկա ֆինանսական չափի մասով, բայց օֆերտային ենք անցել, օֆերտան դուք գիտեք, որ հստակ ունի պայմաններ, օֆերտայի պայմանագրի համար, այստեղ հաշվի են առնվել բոլոր այդ պայմանները և մենք չենք կարող իմ կարծիքով բոլորին տանք, ով ունի լիցենզիա, այդ պատվեր։ Սա նախ անցումային է, պիլոտային ծրագիր է, ինչպես գիտեք, և այս պայմաններությամբ մենք օֆերտայի պայմանագրի կետերով ենք առաջ գնում։ Շնորհակալություն։ Պարոն Գասպարյան, իհարկե շատ լավ գիտեմ, նաև չեմ հասկանում, թե ինչի է փորձարարական կոչվում, որտեղ 20 թվից է օֆերտան ներդրվել առաջի անգամ ու կարծես թե մի 3 տարի լավ աշխատել է, բայց ձեր պատասխանը ինձ բավարարեց, այսինքն դուք հաստատում եք, որ այնուամենայնիվ բոլոր լիցենզիա ունեցող կազմակերպություններում չի, որ քաղաքացիները կարող են պետական պատվերի շրջանակներում այդ ծառայություններից օգտվել, մենք սրա մասին պետք է ուղիղ ասենք մեր քաղաքացիներին, որտեղ կարծես թե խոսվել է հակառակի մասին, որ կարող են, հիմա հաստատի չեն կարող և միայն պետական պատվերի սահմանաչափի փոփոխություն է եղել, այն էլ կարճ ժամանակում տեսնելու համար, թե ինչքան ծախս տեղի կունենա այդ ընթացքում։ Ես կարծում եմ, որ նախարարությունը պետք է հանրային կոմունիկացիայի տեսանկյունից ավելի ճշգրիտ ինֆորմացիա փոխանցի մեր քաղաքացին, որպեսզի գոհունակության պրոբլեմներ չունենան և դիմելության ժամանակ մերժումներ ստանալուց քաղաքացիի չասեն, մենք կառավարության նիստի ժամանակ լսել ենք հակառակը, որ մենք կարող ենք ցանկացած տեղ, ցանկացած բարի ստանալ մեզ հասանելի ծառայությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արմենուի Գյուրեղյան,